Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինայի դեմ ռուսական լայնածավալ ագրեսիայի 1109-րդ օրն է։ Մարտի 8-ն ցանկանում եմ սրտանց շնորհավորել մեր կանանց, մայրերին եւ քույրերին եւ մաղթել, որ ձեր աչքերը միշտ փայլեն երջանկությունից։ Դուք հայկական լեռնաշխարհի ծաղիկներն եք եւ ցանկանում եմ, որ միշտ լինեք առողջ եւ աներևակայելի գեղեցիկ։ Այսօր վերջապես կխոսենք Բրյուսելում տեղի ունեցած գագաթնաժողովի մասին։ Նշանակալից իրադարձություններ են տեղի ունեցել, որոնք չենք կարող չընդգծել, բայց քաղաքական նորությունների մասին կխոսենք ռազմաճակատի իրավիճակի ներկայացումից հետո։ Իսկ եթերի եզրափակիչ մասում ձեր ուշադրությանը կներկայացնենք Հայաստանի Շնորհապետական կուսակցության ղեկավար Գուրգեն Սիմոնյանի հետ հարցազրույցը։ Ռազմաճակատում փոփոխությունները թեկուզ եւ տեղական բնույթի են, բայց բավականին արյունալի։ Նորից 100-ից ավել մարտական բախումներ են տեղի ունեցել։ Դոնբասում ուկրաինական զորքերը ավելի են առաջ շարժվում, իսկ թշնամին ամեն կերպ փորձում է զսպել մեր զորքերին։ Կուրսկի մարզում անբարենպաստ զարգացումներ կան, ռուսները տեղական նշանակության, բայց բավականին խոր ճեղքում են իրականացրել, ինչը ուկրաինական զորքերը հիմա կանգնեցրել են եւ փորձում են ոչնչացնել թշնամու ճեղքում կատարած զորախումբը։ Հակառակորդը ցանկանում էր եւս մեկ ճեղքում իրագործել Դոնբասում, մասնավորապես Չասով Յարի շրջանում։ Պուտինյան զորքը 24 միավոր տեխնիկա էր ուղարկել Չասով Յարը գրոհելու համար, 24-ից 17-ը ոչնչացվել է, հարձակումը ետ է մղվել։ Դոնբասում իրականում ռուսական բանակի վիճակը ծայրահեղ ծանր է, կորուստները շատ են, դիրքեր են կորցնում եւ ոչ մի կերպ չեն կարողանում կազմակերպվել։ Ռազմական փորձագետներն ասում են, որ ուկրաինական զորքի նոր տակտիկան անակնկալի է բերել ռուսներին։ Տեսնենք հետագա զարգացումները ինչի կհանգեցնեն։ Լայնածավալ պատերազմի սկզբից, այսինքն 22 թվականի փետրվարից, ռուս օկուպանտների ընդհանուր մարտական կորուստների թիվը հասել է 884,000-ի։ Մարտի 7-ի եւ 8-ի գիշերները ռուսական զորքերը ուկրաինական տարածքի վրա հերթական դրոնահրթիռային հարձակումներ են իրականացրել։ Թշնամին չի դադարեցրել հարձակումները առաջնագծի մոտ տարածքների վրա։ Հակառակորդը ինչպես միշտ կիրառում է հրետանի, կառավարվող ավիառումբեր եւ հրթիռներ։ Երեք այնքան քաղաքական իրադարձություններ կային լուսաբանելու, որ նոր զանգվածային հրետակոծության մասին չհասցրեցի հաղորդել։ Այսօր ձեզ կներկայացնեմ տվյալները։ Երեկվա զանգվածային հրետակոծությունը, որին Պուտինը վաղուց էր պատրաստվում, անցավ այնպես, որ Ուկրաինայի բնակավայրերի մեծամասնության համար բարեբախտաբար հետևանքներ չկային, դե իրենք խփեցին, մերոնք պաշտպանվեցին եւ անցանք առաջ, ինչպես ասում են, չնայած թշնամին կուտակել էր բազում հրթիռներ, Ուկրաինայի ուղղությամբ արձակելու համար միանգամից գործարկվեցին դրանք բոլորը, 35 Խ101, Խ55 SM թևավոր հրթիռներ, 8 կալիբր թևավոր հրթիռներ, 3 Իսկանդեր MKN-23 բալիստիկ հրթիռ, 4 S-300 զենիթային կառավարվող հրթիռ, 8 կառավարվող ավիացիոն հրթիռ, Խ59-69 եւ 194 շահեդ տիպի հարձակողական անօդաչու թռչող սարքեր մարտի 7-ի գիշերը եւ 100-ից ավել մարտի 8-ի գիշերը։ Առաջին անգամ ֆրանսիական միրաժները մասնակցեցին ռուսական զանգվածային հրետակոծության հակազդմանը։ Նախագահ Զելենսկին անդրադարձել էր այս թեմային, մեջբերեմ Ֆրանսիայի կողմից տրամադրված F-16 ինքնաթիռներն ու Mirage 2000-ները գործի են դրվել Ուկրաինայի երկինքը պաշտպանելու համար։ Մասնավորապես Mirage-ները հաջողությամբ աշխատել են ռուսական թևավոր հրթիռների դեմ։ Շնորհակալություն, ցանկանում եմ նաեւ գովեստի խոսքեր հնչեցնել զենիթահրթիռային ուժերի, բանակային ավիացիայի, էլեկտրոնային պատերազմի մեր բոլոր ստորաբաժանումների եւ շարժական կրակային խմբերին իրենց արդյունքների համար, գրել է Ուկրաինայի նախագահը։ Հակառակորդի մարտավարությունը նույնն է, ռազմաճակատում մղվող մարտերին զուգահեռ ռուսները փորձում են անօդաչու սարքերով եւ հրթիռներով գրոհել ուկրաինական խաղաղ բնակավայրերը եւ ենթակառուցվածքները։ Ուկրաինական ուժերն իրենց հերթին ոչնչացնում են ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտները օկուպացված տարածքներում եւ Ռուսաստանի խորքում։ Իմիջիայլոց մեր տելեգրամյան ալիքի հետևորդները արդեն գիտեն, որ նոր կարևոր թիրախներ են խոցվել Ռուսաստանի խորքում։ Անցնենք խոստացված Բրյուսելի սամիթի վերլուծությանը։ Գագաթնաժողովի ընթացքում ընդունված փաստաթղթերը ես կանվանեի Եվրոպայի դիրքավորում կամ կարմիր գծերի մատնանշում, որից այն կողմ Եվրամիությունը չի գնալու։ Եվրամիության առաջնորդները կարծում են, որ Ուկրաինան պետք է հասնի խաղաղության ուժի միջոցով եւ բանակցությունների գնա հնարավորինս ամուր դիրքերով։ Սկսենք կոմունիկեից։ Եվրամիության գագաթնաժողովում վերջնական կոմունիկե ընդունվեց Ուկրաինային հետագա աջակցության մասին կետով։
Եվրոպական միության 26 անդամ երկրներ քվեարկել են վերջնական կոմյունիկեի եւ Ուկրաինայի հետագա աջակցության ցուցաբերելու համար, բացի Հունգարիայից։ Ավելին, նույնիսկ Սլովակիան է քվեարկել փաստաթղթի օգտին, քանի որ ընդունվող տեքստին խոստացել են ավելացնել դրույթ Ուկրաինայի տարածքով գազի տարանցման հարցը լուծելու անհրաժեշտության մասին։ Այս հռչակագիրը ներառվեց Գագաթնաժողովի պաշտոնական հավելվածներում որպես 26 անդամ պետությունների ուժեղ աջակցություն։ Հաղորդագրության տեքստը պարունակում է հետևյալ կետերը. Ուկրաինայի հարցով բանակցություններ չեն կարող լինել առանց Ուկրաինայի, չեն կարող լինել բանակցություններ եվրոպական անվտանգության վերաբերյալ առանց Եվրոպայի մասնակցության, հրադադարը հնարավոր է միայն համապարփակ խաղաղության համաձայնագրի շրջանակներում, համաձայնագիրը պետք է պարունակի Ուկրաինայի անվտանգության հուսալի երաշխիքներ։ Եվրոմիությունը նաև հաստատում է իր պատրաստակամությունը շարունակելու համապարփակ ազդեցություն ցուցաբերել Ուկրաինային բանակցություններում նրա հնարավորինս ամուր դիրքերը ապահովելու համար։ Սա փաստացի 100%-ով Ուկրաինայի դիրքորոշումն է, եւ մենք ունենք մի իրավիճակ, որ ամբողջ Եվրոպան բացի Հունգարիայից ունի միասնական դիրքորոշում, ինչը շատ ողջունելի է, վաղուց նման միաձայնություն չկար։ Ինչպես ասացի երեկվա եթերում, Գագաթնաժողովը ներառում է մի շարք քայլեր եւ գործողություններ։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարը հավաքում է առանցքային երկրների գործընկերներին Ուկրաինայի հարցով հանդիպման համար։ Այս մասին հայտնում է France 24-ը, հղում անելով Ֆրանսիայի պաշտպանության նախարարությանը։ Լեկորնյուն հաջորդ շաբաթ բանակցություններ կվարի Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի, Իտալիայի եւ Լեհաստանի գործընկերների հետ քննարկելու Ուկրաինային աջակցությունը։ Եվրոպայի 5 առաջատար ռազմական տերությունների նախարարները կհանդիպեն Փարիզում չորեքշաբթի օրը, Ֆրանսիայում Եվրոպայի զինված ուժերի գլխավոր շտաբների պետերի հանդիպումից մեկ օր անց։ Այս մասին հայտնել է Ֆրանսիայի պաշտպանության նախարարության մոտ կանգնած աղբյուրը։ Ինչպես ավելի վաղ հայտարարել էր Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, շտաբների պետերի հանդիպումը նվիրված կլինի Ուկրաինայում հնարավոր եվրոպական ուժերի տեղակայմանը, որոնք չեն գնա ճակատի գծում կանգնելու կռվելու համար, բայց զինադադարի հաստատումից հետո կերաշխավորեն հրադադարի լիակատար պահպանումը։ Այս թեմային երեկ եմ անդրադարձել, ովքեր չեն լսել, որպեսզի պատկերը ամբողջական լինի, լավ կլինի նաև երեկվա հաղորդումը լսել։ Իդեպ Ֆրանսիան նոր արբանյակ է ուղարկել տիեզեր Ուկրաինային հետախուզական տվյալներ տրամադրման մասին Լեկորնյուի հայտարարությունների ֆոնին։ Ֆրանսիայի հետ կապված ևս մեկ կարևոր նորություն՝ Փարիզը կֆինանսավորի ուկրաինական քաղաքների վերականգնումը։ Համապատասխան փաստաթղթեր արդեն ստորագրվել են։ Բելգիան Ուկրաինային կզինի 1 միլիարդ եվրո գումարով։ Բելգիայի պաշտպանության նախարար Թեո Ֆրանկենը հայտարարել է, որ դա ներառում է զինամթերքի գնման, ինչպես նաև հակաօդային պաշտպանության համակարգերի ամրապնդման եւ F-16 մարտական ինքնաթիռների մատակարարման ֆինանսավորումը։ Լեհաստանում հայտարարեցին բոլոր տղամարդկանց կեսմիլիոնանոց բանակի պատրաստման մասին։ Լեհաստանի վարչապետ Տուսկը վճռական է տրամադրված։ Զգում եք, չէ՞, որ Եվրոպան արդեն միլիտարիզացման առաջին քայլերն է անում։ Ինձ թվում է Ռուսաստանը, որ իմանար ինչ է բերելու իր գլխին, դժվար թե այս պատերազմը սկսեր։ Ուկրաինան Մեծ Բրիտանիայից ստացել է առաջին 725 միլիոն ֆունտ ստերլինգը, օրերս տրամադրված այն վարկից, որն ապահովված է ռուսական սառեցված ակտիվներից ստացված եկամուտներով։ Թուրքիան դեռևս ձգտում է լիիրավ անդամակցություն ձեռք բերել Եվրոմիությանը։ Այս մասին հայտարարել է երկրի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Եվրոմիության ներկայացուցիչներին ուղղված իր ուղերձում։ Ակնհայտ է, որ գործ ունենք նոր արևմուտքի ձևավորման կամ հին արևմուտքի վերաֆորմատավորման հետ, որտեղ ձգտում են լինել նրանք, ովքեր լավ են հասկանում իրենց օգուտը։ Հայաստանը պետք է ժամանակ չկորցնի, տարատեսակ հապկերից պետք է օր առաջ դուրս գալ եւ մեր երկրի եւ մեր ժողովրդի ճակատագիրը ապագան ապահովել նոր ամուր եվրոպական ընդհանուր տանիքի տակ։ Շատ չերկարացնեմ լրատվական մասը, անցնենք Գուրգեն Սիմոնյանի հետ հարցազրույցին, որի ընթացքում նույնպես շատ կարևոր հարցեր են քննարկել, վստահ եմ ձեզ դուր կգա։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր հանդիպել ենք Հայաստանի Շնորհապետական կուսակցության ղեկավար մեր լավ բարեկամ Գուրգեն Սիմոնյանի հետ։ Բարև Գուրգեն, շնորհավորում եմ համագումարի փայլուն շլացուցիչ անցկացումով եւ բարի երթ եմ մաղթում։ Շատ շնորհակալ եմ Մարատ ջան, շատ շնորհակալ եմ հրավերի համար եւ ջերմ շնորհավորանքի համար։ Առաջ Աստված, ես կարծում եմ, ինչքան որ համագումարը այսպես գեղեցիկ ստացվեց, մեր հետագա քաղաքական
գործընթացներն են գեղեցիկ ընթանալու, որտեղ լավ մարդիկ են համախմբվել։ Լուրջ փոփոխություններ կան, փոխակերպումներ երևի թե որոնք տեղի են ունենում արևմուտքում, կարծես թե Եվրոպան արթնանում է եւ գնում է դեպի վաղուց հասունացած փոփոխություններ, ինչ հեռանկարներ են խոստանում այս ամենը Հայաստանին քո կարծիքով։ Այն ինչ որ մենք վաղուց արդեն պնդում ենք, եթե կհիշես, ես եւ Արմեն Չիբուխչյանի եթերում եւ քանիցս քո եթերներում ասել եմ, որ եթե Էմանուել Մակրոնը կարողանա 3 պետությունների դաշինքի վրա ձևավորի համաեվրոպական անվտանգային համակարգ, նկատի ունենալով Ֆրանսիան, Գերմանիան եւ Մեծ Բրիտանիան, որտեղ այդ 3 պետությունները հերիք են, էլի, որ ամբողջ եվրոպական աշխարհամասը ծածկեն անվտանգային համակարգով եւ դառնան այն խմորիչը, որը կձգի նաեւ այլ եվրոպական պետություններին, մերձբալթյան երկրներ, սկանդինավյան երկրներ, կենտրոնական եվրոպական երկրներ եւ այլն եւ այլն։ Հիմա Էմանուել Մակրոնը ոնց որ բարերից անցել է գործերի եւ այդ գեղեցիկ ոճով, որ միջուկային անվտանգության զսպման ռազմավարությունը փորձում է հովանոց դարձնել ամբողջ Եվրոպայի համար, մեծ հեռանկարներ կբացի նաև Հայաստանի Հանրապետության համար։ Ֆրանսիան ավանդաբար Հայաստանի բարեկամ պետություն է եւ այն խոսույթը, որ ես տարիներ շարունակ պնդում եմ, որ ՆԱՏՕ ձևաչափում Հյուսիսատլանտյան անվտանգային դաշինքի անդամ առանձին պետությունների հետ երկկողմ ռազմաքաղաքական դաշինքներ պետք է վավերացնի Հայաստանը, ում հետ որ հնարավոր կլինի։ Եվ Ֆրանսիան այն առաջամարտիկ պետությունն է, որի հետ առավել քան իրական է Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև ռազմաքաղաքական դաշինքը։ Եվ սա մեծ աջակցություն եւ օժանդակություն կլինի, որ Ֆրանսիան կշարունակի տարածաշրջանում հավասարակշռություն ապահովել։ Եկեք չմոռանանք, ով կասեցրեց հունական կղզիների նկատմամբ ինտերվենցիան Թուրքիայի կողմից։ Եկեք չմոռանանք, որ Ֆրանսիան կասեցրեց։ Ֆրանսիան կկասեցնի նաև Հայաստանի նկատմամբ ագրեսիվ քաղաքականությունը։ Եվ այս հանգամանքը նկատի ունենալով պետք է նշենք, որ Ադրբեջանն էլ է հարձակում գործել Ֆրանսիայի նկատմամբ, եւ դա տեղի ունեցել թե Կորսիկայում, թե Նյուվել Կալիդոնիայում, եւ մենք առաջինն էինք Հայաստանի Հանրապետությունում որպես քաղաքական ուժ, որ այլ քաղաքական ուժի նախաձեռնող խումբ, որ աջակցեցինք եւ սատարեցինք Ֆրանսիային, եւ այս հանգամանքը չի կարող անհետ կորել։ Ադրբեջանը պետք է պատասխան տա իր ագրեսիվ քաղաքականության համար եւ իբրև պատասխանի ակնկալող տարածաշրջանում կարող է հանդես գալ Հայաստանի Հանրապետությունը որպես Ֆրանսիայի դաշնակից պետություն։ Սա շատ կարեւոր գործընթացներ են։ Առաջ Աստված, Մարատ, ես ուղղակի ուզում եմ հավատալ, որ Էմանուել Մակրոնին կհաջողվի։ Եթե Էմանուել Մակրոնին հաջողվեց համաեվրոպական անվտանգային համակարգ կայացնել, ապա նա Շարլ դե Գոլին հավասար անձնավորություն կլինի։ Շարլ դե Գոլին հավասար պատմական ֆիգուր կդառնա, որպես Ֆրանսիան իրոք ինքնաբավ անվտանգային համակարգ ունեցող պետություն դարձրած։ Իսկ ֆրանսիական պատմության մեջ եզակի անուններ կարող ենք մենք նշել, որոնցից ամենակարևորներից ես կնշեի Արման Ժանձյուպլեսի կարդինալ Ռիշելիոյին, որպես պետական գործիչ, որ իսպանական տնից ազատեց ամբողջ ֆրանսիական արքունիքը եւ ֆրանկական կայսրության հիմքը դրեց, Լյուդովիկոս 14-րդին, Նապոլեոն Բոնապարտին, Շարլ դե Գոլին եւ գուցե հաջորդը լինի Էմանուել Մակրոնը, ով գիտի։ Ես վերջերս ես էլ եմ մտածում, որ Մակրոնը կարող է Նապոլեոնի համբավը գերազանցի, բայց այս անգամ զուտ լավ պոզիտիվ տեսանկյունից։ Երեք իմ եթերում եմ անդրադարձել այդ թեմային, ովքեր դեռ չեն դիտել, անպայման դիտեք, ինձ թվում է բավական հետաքրքիր նյուանսների վրա եմ լույս սփռել։ Թրամփի, Պուտինի եւ նրանց եվրոպական պահածոների պատճառով Եվրոպայում ընդհանուր առմամբ Արևմուտքում ձևավորվում է քաղաքական եւ պաշտպանական նոր ճարտարապետություն։ Տեսնում ես Հայաստանն այս նոր Արևմուտքում։ Իհարկե, անշուշտ, Հայաստանը իր ուրույն տեղը կարող է ունենալ, բայց ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության իշխանությունները եւ քաղաքական ներկայիս դաշտը պատրաստ չի։ Ժողովուրդը պատրաստ է։ Հայ ժողովրդից անընդհատ այդ պահանջարկը ձևակերպվում է, անընդհատ, բայց պահանջարկ ձևակերպողները կան, առաջարկողները չկան։ Եվ իբրև այդպիսիք առաջարկողներից մեկը հանդես է գալու Հայաստանի շնորհապետական կուսակցությունը ՀՇՊԿ-ն։ Մենք գրանցում ենք ՀՇՊԿ, որպեսզի մեր սիրելի քաղաքացիները հապավումներ իմանան, մեզ խորհուրդ տվեցին, որ ՀՇՊԿ գրանցենք, որ դա ավելի չնույնացնող հապավում կլինի այլ կուսակցություններին, եւ Հայաստանի շնորհապետական կուսակցությունը դառնալու է այդ առաջարկող ուժերից մեկը, որտեղ պահանջարկը կա, ձևակերպված է հայ ժողովրդի կողմից, իսկ առաջարկողները նոր պետք է շարժվեն եւ գործի դնեն իրենց հնարավորությունները։
Հայ ժողովուրդը իր ասելիքը դեռ ասելու է։ Տաղանդավոր հայ ժողովուրդը մենք ստեղծելու ենք ուժեղ հայկական պետականություններ, թշնամիները փոշմանելու են ցեղասպանությունների եւ ոճրագործություններ իրագործելու համար եւ այդ գերիներին խոշտանգելու, բռնադատվածներին խոշտանգելու եւ գործ կարելու փաստերով։ Վերջերս նաև ես իմացա, որ Եղիշե Կիրակոսյանը իր թիմով դուրս է գալիս։ Ով գիտի, գուցե եւ նրան հրահանգել են, որ կարճի քրեական դատարաններում Ադրբեջանի նկատմամբ վարույթները։ Եթե դա այդպես է, ապա Հայաստանի Հանրապետության դիմադրողականությունը թուլացնող քաղաքականություն են վարում։ Եղիշե Կիրակոսյանը թող իմանա, որ Հայաստանի շնորհապետական կուսակցությունը կարող է զորավիգ լինել նրա ազնիվ հայանպաստ առաքելությանը։ Եվ բոլոր այն իրավաբանները, որոնք միջազգային ասպարեզներում առաջ են տանում հայ ժողովրդի իրավունքները եւ քրեական պատասխանատվության հարցը Ադրբեջանի ղեկավարին եւ Ադրբեջանի Հանրապետությանը, միջև վերջին ասքյարը։ Այնպես որ ես տեսնում եմ Հայաստանը որպես նոր ձևավորվող աշխարհում որպես կարևորագույն դերակատարություն ունեցող երկիր մեր տարածաշրջանում եւ այդ դաշտը բաց է եւ մենք հնարավորություն ունենք բացազատվելու։ Բազմաթիվ երկրներ կան, ում հետ հնարավոր է այդ համագործակցության դաշտը ստեղծել։ Նոր աշխարհում Մերձբալթյան երկրները, Սկանդինավյան երկրները եւ Հայաստանը դաշնակցի կարգավիճակ կարող են ունենալ։ Ուկրաինան եւ Հայաստանը կարող են դաշնակցի կարգավիճակ ունենալ։ Լեհաստանը, Ֆրանսիան եւ Հայաստանը կարող են դաշնակցի կարգավիճակ ունենալ։ Էլ չասած, որ Գերմանիայի հետ մեծ հեռանկարներ կան, էլ չասած, որ հայ-բրիտանական ռազմավարական վերարժևորումների դարաշրջան ենք մտել խոստումնալից ապագայով, աշխատել է պետք։ Մեր վաղեմի բնական դաշնակից Ֆրանսիան առաջատար դեր է խաղում նոր արևմտյան ճարտարապետության մեջ, ինչ ես կարծում սա կօգնի հայ հասարակությանը հոգեբանորեն ավելի հարմարավետ անցում կատարել արևմտյան վեկտորի։ Հայ հասարակությունը պատրաստ է, ես ավելի քան վստահ եմ։ Տնտեսվարող օղակները եւ իշխանությունները պատրաստ չեն։ Բիզնեսը պատրաստ չի, խոշոր սեփականատերերը պատրաստ չեն եւ ներկայիս ռազմաքաղաքական ղեկավարությունը պատրաստ չի։ Հայ հասարակությունը ռազմավարական շրջադարձի համար հասունացել է, պատրաստ է։ Պետք է կտրել Հայաստանը ստրկացնող կապանքները։ Բոլոր կապանքները պետք է կտրել Գորդյան հանգույցի նման։ Այնպես որ մեր ժողովուրդը պատրաստ է եւ մեր ժողովուրդը ի սկզբանե մարդ դրսից կարող է այլ բան է երևում, բայց ներսում գտնվելով ես անգամ սահմանամերձ գոտիները այցելելով, մարդկանց հետ շփվելով, բացարձակապես ընկճվածություն չեն տեսնում։ Այս մարդիկ պարտված մարդիկ չեն։ Այս մարդիկ ուժեղ Հայաստան կամեցող մարդիկ են։ Հայեր են, որոնք չեն կոտրվում եւ չեն կոտրվելու եւ ընդհակառակը ամուր են եւ միտված են ամրացնելու եւ ուժեղացնելու իրենց պետությունը։ Քո կարծիքով ինչպես կօգնի արևմտյան վեկտորին մասնակցելը հարևանների Վրաստանի, Իրանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերություններում։ Թուրքիայի եւ Ադրբեջանի հարաբերություններում զսպող գործընթաց կլինի, որտեղ Թուրքիան եւ Ադրբեջանը բացարձակապես բարիդրացիական հարաբերությունների պատրաստ չեն։ Վրաստանը ի վերջո վերադառնալու է կառուցողական հուն արևմտյան ուղղություն եւ այս առումով Հայաստանը կարող է կամրջող դառնալ Վրաստանի համար, իսկ Իրանի Իսլամական Հանրապետությունում երբ որ ռազմավարական կերպափոխումներ տեղի կունենան, կրկին Հայաստանը կարող է կամրջող դառնալ Իրան արևմուտք համագործակցության համար։ Սա կարևոր օջախ կարող է դառնալ, Հայաստանը կամուրջ կարող է հանդիսանալ։ Ի վերջո կամաց քայլ առ քայլ չուրանալով Թուրքիայի կողմից իրագործած ոճրագործությունը 20-րդ դարի հայոց ցեղասպանությունը պահանջատեր լինելով դրան, ես հավատում եմ, որ անգամ այդ պարագայում մենք կարող ենք Թուրքիայի հետ հարաբերություններ զարգացնել, բայց Ադրբեջանը պատասխան պետք է տա։ Ադրբեջանը միլիմետր առ միլիմետր պատասխան պետք է տա։ ՀԱՊԿ-ը ասել է, որ կօգնի Ռուսաստանին, եթե արևմուտքը ներգրավվի Ուկրաինայում եւ խաղաղապահներ տեղակայի։ Ինչ ես կարծում, ինչ պետք է անի Հայաստանը եւ արդյոք արդեն չենք ուշացել ՀԱՊԿ-ից դուրս գալու համար։ Չենք ուշացել, Հայաստանը պետք է ազգային ժողովի արտակարգ նիստ հրավիրի եւ ազգային ժողովի կողմից վճիռ կայացնի, որը պարտադրելու է Հայաստանի Հանրապետության կառավարությանը ձեռնարկել միջոցներ ՀԱՊԿ-ից դուրս գալու եւ դուրս գա ՀԱՊԿ-ից։ Այդքան բան, պատճառաբանությունը կա, ռազմավարական հնարավորություններ կա, ընդ որում սա պրոտոկոլային հայտարարություն է, ՀԱՊԿ-ը այդ ինչ ներուժ ունի, որ գա Ուկրաինայում կռվի։ Եթե ՀԱՊԿ-ը ներուժ ունենար, նա կգար կկռվեր, հյուսիսկորեական զորքեր են բերել։ Էդով ՀԱՊԿ-ից պետք է գա Ուկրաինա։ Իբր խաղաղարար են, էլի։
Բայց ենթադրենք խաղաղարարել չեն, ով պետք է գա Ուկրաինա կռվի։ Ղազախստանը, Բելարուսը, այնա կռվում են, Կիրգիզներ։ էլի։ Կիրգիզները, ով պետք է գա կռվի։ Այնա կռվում են, էլի, եթե կռվողները այդ ուղղություններից կան, այնքան քիչ են կռվողները, որ Հյուսիսային Կորեայից կորեացիներ են բերում։ Չինաստանը անցել է կարծես Եվրոպայի կողմը եւ դեմ է Թրամփի եւ Պուտինի գործարքնքելու փորձերին։ Ինչ ես կարծում, ինչու Չինաստանը ընտրեց Եվրոպան Ռուսաստանի փոխարեն։ Որտեղ Միացյալ Նահանգների քայլերը ամբողջությամբ, այդ թվում նաև Ուկրաինայի դեմ իրագործած այս վերջին ոչ բարեհամբույր հանդիպումը Թրամփի ու միտված է ամբողջությամբ Չինաստանի դեմ։ Չինացիները շատ լավ հաշվարկել են։ Հիշում ես, մենք մեր եթերում քննարկել էինք երկու շաբաթ առաջ։ Ես ասացի, որ Չինաստանը հաշվարկել է, որ Միացյալ Նահանգները միանձնյա հաղթողի կարգավիճակ է ուզում ստանա, որ ոչ Ուկրաինան հաղթի, ոչ Ռուսաստանը հաղթի, ոչ է Եվրոպան հաղթի։ Եվ այդ իրենից կախման մեջ գտնված բոլոր ուղղությունների ներուժները, պոտենցիալները համախմբելով ուղղորդելու էր Չինաստանի դեմ։ Դուք պատկերացնում եք այդպիսի աշխարհում այդպիսի Ամերիկան, որտեղ ոչ Ուկրաինան է հաղթել, ոչ Ռուսաստանն է հաղթել, ոչ է Եվրոպան է հաղթել, հաղթել է մենակ Միացյալ Նահանգները։ Կստացվի ամբողջ Եվրասիան եւ Ամերիկան համախմբված հարվածելու են Չինաստանին։ Չինաստանը հիմար չի, դա շատ լավ հասկանում է։ Դրա համար Միացյալ Նահանգների պոտենցիալը փշրելու համար, որ այդ աստիճանի հաղթողի կարգավիճակով հանդես չգա, Չինաստանին ձեռք է տալիս, որպեսզի հաղթողների մի քանի շարք լինի։ Հաղթող համար 1 Ուկրաինա, հաղթող համար 2 Եվրոպա, հաղթող համար 3 Միացյալ Նահանգներ։ Այս 3 համահավասար հաղթողների համատեքստում Չինաստանը կարա մանևրի եւ խաղա, որտեղ Չինաստանի եւ Եվրամիության տնտեսությունները սերտաճած են։ Հիմա եթե սատարիել Ուկրաինային, Ռուսաստանն էլ թուլանալով ընկնի իր ազդեցության տակ, Ամերիկայի պոտենցիալը կնվազի մի քանի անգամ։ Չնայած ինքը Միացյալ Նահանգները մենակով էլ կարող է ամբողջ աշխարհի դեմ դուրս գա, բայց ինքը չի ուզում թևքը բարձրացրած այդ պատերազմում հաղթանակ տանի։ Ուզում է ուրիշների ձեռքերով շագանակներ հանի կրակի մեջից։ Դրա համար Չինաստանը կանխահաշվարկ ունենալով հանդերձ կփոխի իր դիրքավորումը, կսատարի Ուկրաինային։ Որտեւ այս պարագայում, եթե Ռուսաստանը միանշանակ ջախջախիչ պարտություն կրեց, Ուկրաինան հաղթեց, Չինաստանի սատարումներ ունենալով շնորհակալ կարգավիճակում կլինի Չինաստանից, Եվրոպան էլ շնորհակալ կարգավիճակում կլինի Չինաստանից, իսկ թուլացած Ռուսաստանը, ջախջախված Ռուսաստանը մասամբ ընկնելու է Չինաստանի ազդեցության տակ։ Այստեղ Միացյալ Նահանգները կորցնելու է։ Երեք արդեն մեծ պայմանագիր կնքվեց արտահանման Չինաստանի հետ։ Հայաստան վերադառնանք, Հայաստանում բնապահպանական խնդիրները կարծես վաղուց օրակարգում են։ Ինչ դիրքորոշում ունի կուսակցությունը այս ոլորտում։ Լայնածավալ բարեփոխումների կարիք կա։ Մանավանդ Երևան քաղաքի համատեքստում Երևան քաղաքում 10 անգամ թույլատրելի շեմը գերազանցած թունավոր էլեմենտներ կան մթնոլորտում, եւ սա խոշոր էկոլոգիական խնդիր է։ Նախ մենք պետք է խրախուսենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում անտառային ծածկույթի տոկոսային հարաբերակցությունը ավելանա, Սևանա լճի էկոլոգիական իրավիճակը կարգավորվի ի վերջո։ Սա լայնածավալ աշխատանք պետք է լինի եւ միլիարդների ծախսերը պետք է հաշվարկենք այդ խնդիրները ոնց պետք է լուծվեն։ Կոյուղաջրերի բացառումը Սևանա լիճ դեպի եւ առհասարակ բոլոր տեսակի չափորոշիչները գործարանների համար, տնտեսվարողների համար պետք է խստացվեն էկոլոգիայի առումով։ Էկոլոգիայի առումով պետք է նաեւ ենթակառուցվածքները զարգացնել, ծառահատումները արգելել եւ այլն, լայնածավալ էկոլոգիական խնդիրներ կան Հայաստանում, որ պետք է կյանքի կոչվեն։ Թվում է, թե 30 տարի շարունակ էկոլոգիան ամենավերջին տեղում է եղել Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակների իշխանությունների եւ ընդհանուր միջև ազգաբնակչության կողմից։ Ես կարծում եմ, որ նաեւ հանրակրթության համակարգում ես եւ ինչ շրջապատող աշխարհը դասընթացների համակարգում էկոլոգիային մեծ տեղ պետք է տրվի եւ աղբահանությանը, աղբի տեսակավորմանը ավելի շուտ աղբ կոչեցյալն էլ հիմա արդեն մակում չեն ընդունում։ Մուսր աղբ կոչեցյալը մակում չեն ընդունում, դրանք թափոն են անվանվում, որտեղ թափոնները վերամշակման ենթակա են։ Եվ նաև թափոնների վերամշակման կետեր պետք է խոշոր համայնքներին կից կառուցակարգվեն։ Սա լայնածավալ աշխատանք է։ Ընդ որում թափոնների վերամշակման ցիկլը եթե կազմակերպվի Հայաստանի Հանրապետությունում, նշանակում է Հայաստանի Հանրապետությունում նաև ինդուստրիայի այլ ճյուղերը պետք է բացազատված լինեն, քիմ արդյունաբերությամբ պայմանավորված եւ այլն եւ այլն։ Սրանով պայմանավորված լաբորատորիաների դաշտը։
Ես մի քանի ամիս առաջ մի հիմնախնդրի բախվեցի, որ պեստիցիդների եւ գյուղատնտեսական նշանակության թունաքիմիկատների շուկայի առումով մեծ անարդարություն կա։ Հայաստանը աֆիլիացված է բացառապես ԵԱՏՄ-ին այդ առումով։ Եվրոպական երկրներից արժեքավոր թունաքիմիկատներ եւ պեստիցիդներ ներմուծելու հնարավորություն չկա եւ բացի այդ ամենամոտ լաբորատորիան, որը կարողանում է այդ նյութերի օգտակարության չափաբաժինը որոշել հեկտարների համատեքստում, գտնվում է Իտալիայում։ Ինչա դժվար է Հայաստանում նմանատիպ լաբորատորիա ունենալ եւ փակել ամբողջ մերձավոր արևելյան տիրույթը։ Այնքան գործ կա անելու, Մարատ, այնքան աշխատանք կա անելու, թվում է թե զերոյից ավերակների վրա պետք է ավերակների վրա զերոյից էլ չի, մի հատ էլ պետք է այդ ավերակների ամբողջ այդ կույտը մաքրվի, հետո վրեն կառուցվի այն ճարտարապետությունը, որը որ բազմավոլորտ պետք է Հայաստանի Հանրապետության կարիքները հոգա։ Շատ աշխատանք կա, բայց նաև բարեբախտաբար ասեմ, որ արժեքավոր մարդիկ են մեզ համախմբվում շարունակաբար, եւ այդ մարդիկ նաև իրենց հնարավորություններով դաշտը փակելու են, ռազմավարություններ են մշակելու նախորոք միջև ընտրությունները, որ Աստծո հաջողությամբ, երբ որ հայ ժողովուրդը վստահի մեզ եւ օժտի բարձրագույն իշխանությամբ, այդ պարագայում այդ իշխանությունը չգցենք մեր ոտքին, այնպես ինչպես որ դա տեղի ունեցավ ներկաների պարագայում, այլ հավասարարժեք կառավարելով երկիրը կարողանանք այս անդունդից, վիհից դուրս բերենք եւ կառուցակարգենք ուժեղ Հայաստանի Հանրապետություն։ Գալոց ծառատունկից ասացիր 19 թվականից մինչև 20 թվականի հոկտեմբերը պլանավորվում էր 10 միլիոն ծառ տնկել։ Ինչքան է տնկվել, գիտես։ Չէ, ճիշտն ասած։ Ձախողվել է ծրագիրը իմ ինֆորմացիայով։ Միգուցե որպես արդարացում կարելի ասել, որ պատերազմ է խանգարել, բայց պատերազմից հետո անցել է եւս 4 տարի, հա, եւ կարելի էր այդ ծրագիրը իրականացնել, ցավոք սրտի չեմ նկատել լուրերում, որ նորից վերադառնային այդ ծրագրերին, իսկ Հայաստանում ոչ թե 10 միլիոն, շատ ավելի շատ ծառեր պետք է տնկվի, նույնիսկ մեր շտաբի անդամները Երևանում ծառատունկ էին կազմակերպել մի քանի անգամ եւ տեսնում ենք, որ երևանցիները շատ ակտիվ միանում են այդ գործին, որովհետեւ իրոք երևանցիների կողմից կա այդ գիտակցությունը, որ քաղաքը պետք է ծառապատված լինի, որ այդ փոշին չշնչեն, որովհետեւ վերջին տարիներին բողոքը շատ է Երևանի օդի հետ կապված։ Միանշանակ համաձայն եմ, այո, պատերազմը մեզ գցեց շոկային իրավիճակում եւ կոവിഡ്ը եւ պատերազմը, բայց արդարության համար նաեւ նշենք, Մարատ ջան, որ պատերազմը չի կարող խոչընդոտել պետությանը, այլ զուգահեռ ընթացող աշխատանքներ իրականացնելու։ Վառ օրինակը Ուկրաինայի օրինակը, որ մարտնչող պետություն է, բայց գյուղատնտեսության տնտեսական առումով եւ այլ հարցերով աշխատանքներ ծավալում է։ Իհարկե արդարության համար նշենք, որ Հայաստանի մասշտաբները Ուկրաինայի մասշտաբները չեն։ Ուկրաինան մարզեր ունի, որ պատերազմի դաշտից այնքան հեռու է, ինչքան ասենք մեր Ղարաբաղյան պատերազմի դաշտից հեռու է, ենթադրենք արաբական պետությունները։ Շատ մեծ է Ուկրաինան, այդ իսկ պատճառով կարող է նաև զուգահեռաբար այլ աշխատանքներ անել, բայց ես հավատում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է հասնել այն կարգավիճակին, որ Աստված միացե, եթե աղետալի ինչ որ իրողություններ էլ ծավալվեն, միևնույն է պետական ապարատը կոլապսի մեջ չի ընկնի, քաղ հասարակությունը կոլապսի մեջ չի հայտնվի եւ մեքենան, պետության մեքենան կշարունակի գործել այնպես, ինչպես որ գործել է, փոքր-ինչ այլ տարբերություններով։ Այո, դա մեզ համար փորձադաշտ էր, բարեբախտաբար դիմակայուն գտնվեց պետությունը եւ ժողովուրդը, բայց պատերազմից հետո անցել է տևական ժամանակ, 5-րդ տարին է ընթանում, 5 տարվա ընթացքում հնարավոր կլիներ ինչ-որ մի բան անել, լավ, ինչ-որ մի բան։ 10 միլիոն ծառատունկ էին պլանավորում, թող 1 միլիոնը իրականացվեր, կամ 500,000-ը իրականացվեր։ Եվ այլն, քայլ առ քայլ կարելի էր չէ գործ անել, աշխատել, ոչ թե սпасել ամեն վարքյան մանևրել, կաթիլների արանքով փորձել ընթանալ, որ ոչինչ չլինի։ Այս ընթացքում պոտենցիալ հնարավոր կլիներ բացասատել։ Նախկինում մեր ալիքի հետևորդներից որոշ մարդիկ, իմիջիայլոց ոչ միայն մեր ալիքի, այլ նաև հարևմտամետ ֆորմատի մեջ աշխատող ալիքների լսարանը շատ հաճախ մեկնաբանությունում կոնկրետ մարդկանց անուններ էին գրում, որ պետք է միավորվեն, որպեսզի քաղաքական ուժ ստեղծվի։ Հիմա դու քո կողմնակիցների հետ ստեղծել ես։ Տեսնում ենք այդ համախմբումը, եթե ոչ, ինչու։ Ես անկեղծորեն նշեմ մեր սիրելի քաղաքացիներին, որ ձեզ հայտնի վերլուծաբաններից շատ շատերին, ով որ դուք հավանում եք, առաջարկ գնացել է, թե ինչու չեն միացել, թողնում եմ ձեր
ենթադրություններին։ Մանրամասնել չեմ սիրում, որովհետև դա նաև անձնական շփումներ, անձնական զրույցներ են, համենայն դեպս առնվազն 3-4 հոգի անգամ խոստանալու մակարդակով ասել էին ձեզ հետ ենք, ձեր կողքն ենք, ձեզ հետ միանում ենք, բայց վերջում այնպիսի բաներ արեցին, որ անգամ ես էի շոկի մեջ, գուցե եւ մեր լավ, ինչպես ասացիք, փայլուն համագումարի փաստը նրանք դյուրամարս չկարողացան տանել, զրպարտություններ էր, որ հնչեցրեցին, զրպարտում են, թե նախկինների հետ կապված է, թե ներկաների հետ կապված է, թե ինչ որ ուժերի հետ է կապված, չկա նման բան, սիրելիներ։ Իմ անձի հետ կապված ինչքան սուտ կա, ես արդեն այս 2 օրվա ընթացքում լսել եմ։ Մեկ ասում են դաշնակ է, մեկ ասում են բևեռական է, մեկ ասում են Ռոբերտ Քոչարյանի հետ կապ ունի, մեկ ասում են Նիկոլ Փաշինյանի հետ կապ ունի, մեկ ասում են Ռուսաստանի հետ կապ ունի։ Սա բոլորը սուտ է, ուղղակի տարական սուտ, ոչ մի փաստ չունեն, չեն էլ կարող ունենալ, որտեղ Գուրգեն Սիմոնյանը որևէ նշված ուժերի հետ որպես քաղաքական միավոր հանդես չի եկել եւ առհասարակ երբեք հանդես չի եկել։ Նախկին որևէ նախագահների հետ որևէ կերպ կապ չեմ ունեցել, ոչ որպես գիտության մարդ, ոչ որպես քաղաքական ֆիգուր, ոչ որպես վերլուծաբան։ Ներկայիս իշխանություններին փորձել եմ սատարել, փորձել եմ որպես վերլուծաբան, որպես գիտության մարդ փորձել եմ սատարել, իսկ քանի որ ֆորմալ առումով նրանք իշխանություններ են, եթե դիմեն ինձ որպես պրոֆեսիոնալի ինչ որ հարցով, կրկին առանց որևէ ակնկալիքի կօգնեմ, որտեղ Հայաստանի Հանրապետության հարցն է այստեղ, բայց մենք ձևավորում ենք լիարժեք այլընտրանք, որը Հայաստանի Հանրապետությունը կթոթափի լուծը օտարպետության, դա հյուսիսի մասին է, Ռուսաստանի մասին է, կձերբազատի այդ կախվածությունից մեր երկիրը եւ առաջ կտանի, կզարգացնի, այնպես որ այդ կեղծիքները եւ սուտը, որ տարածում են, փորձում են ազդել մարդկանց տրամադրությունների վրա, որ մեր համագումարի արձագանքների մասշտաբները փորձեն նվազեցնել։ Դուք չեք պատկերացնում ինչ մեծ արձագանք է ստացել։ Դուք երբ կհիշեք մի համագումար, որ ոչ միայն ամբողջ process-ը նկարած լինեն, այլ նաև դահլիճը նկարած լինեն։ Երբ կհիշեք այդպիսի համագումար, որ թվականակի առումով, թե ներկաների որակի առումով, թե գործընթացների եւ process-ների իրականացման առումով, թե ընթացակարգի առումով, այսքան գրագետ կազմակերպված լիներ։ 1-2 բաց թողում ունեինք, որը տեղում ավակ սերնդի ներկայացուցիչները արագ նկատեցին մեզ, ասեցին ինչ պետք է անենք, որտեվ Խորհրդի անձանց չէինք նախատեսել, որ պետք է ներկայանան, բայց դա տեղում կազմակերպեցինք, ներկայացան եւ այլն։ Վրիպակներ գուցե մանր, բայց դրանք ոչինչի մասին են եւ արձագանքները ահռելի են, սիրելիներ։ Ես անգամ Մարատ երեք ինձ ուրախությամբ շենքի բնակիչներ էին եկել, որ ընդ որում այսօր արդար բողոքի ակցիա են անցկացնում, նրանց թաղամասում ինչ որ բարձրահարկ են կառուցում բոլոր տեսակի իրենց բնութագրմամբ, նորմերի խախտմամբ, բնակիչները դուրս էին եկել, որպեսզի անգամ աշխատանքներ ծավալողներին քշեն տարածքից, այդ գեոդեզիստներից մեկը ասել էր, որ ես Ռուսաստանից եմ եկել Գուրգեն Սիմոնյանի կոչով, ինչ եք ուզում, թողեք աշխատեմ, բնակիչներն ասել էին լավ, որ Գուրգեն Սիմոնյանի կոչով ես եկել, աշխատեք, բայց բողոքի ակցիաները ծավալել էին, էլի, որտեվ մի անարդարություն էլ կա, ես ուզում եմ դրա մասին նշել 40-50 տարվա շենքերում բնակվող ժողովուրդ կա, մեր ազգաբնակչությունը, որ ուղղակի բարձրահարկերի թույլտվություններ են տալիս տարբեր կառուցապատողներին, 12 հարկանի շենք են կառուցում, ամբողջ արևի մուտքը, բնակարաններ այդ շենքերի ուղղակի հնարավոր չի լինում։ Հիմա այս մարդիկ իրավունք ունեն բողոքելու։ Նրանք բոլորը ռեֆորմների կարիք ունեն միջայլոց։ Այո, քաղաքի թույլտվությունների եւ անվտանգային համակարգը Երևան քաղաքի։ Արդար բողոքի ձայն են բարձրացնում, պետք չի անտեսել, որևէ մեկը դեմ չի, որ Երևանը շենանա, գեղեցկանա, նոր շենքեր կառուցվեն։ Բայց ենթադրենք մի բան, մի առաջարկ անեմ, արդյոք տնտեսվարողները եւ Երևանի քաղաքապետարանը ականջալուր կլինի։ Դժվար է ենթադրենք այն կառուցվածքով, որը որ խորհրդային Երևանը ուներ այդ հին շենքերի առումով։ Ընտրեք մի այդպիսի շենք, որը 60-70 տարվա պատմություն ունի, այդ ինչքան ընտանիք այնտեղ պետք է բնակվի։ Այդ ընտանիքների ժամանակավոր կացարան տվեք հյուրանոցներում, բոլորին բնակարաններ խոստացեք նոր կառուցվող շենքում, հին շենքը քանդեք տեղը կառուցեք, այդ հին շենքը որ քանդեք տեղը կառուցեք, ինքը ուրիշ շենքերի արևի մուտքը եւ այլ ենթակառուցվածքի մուտքը չի փակի, որտեվ այդ շենքերը արդեն իրար հետ հարմարված սիմբիոզ կեցության մեջ են եղել։ Կստացվի, որ պետական կերպարը պետք է զարգացվի, ոչ թե շենքեր կառուցվի։
Այո, եւ բակային տարածքը չես փակի էվակուացիայի համար։ Հին շենքը կստացվի, որ դու քանդեցիր, որը վթարային կարգավիճակ ուներ, նոր շենք տեղը կառուցեցիր, ձեռքի հետ նաեւ սոցիալական ծրագիր իրականացրեցիր, այդ շենքի բնակիչներին ապահովեցիր բնակարաններով։ Մնացած Իմջալոց ավելցուկները ոչ թե վաճառել։ միայն ապահովելով, այլ բարելավելով այդ մարդկանց Բարելավելով, մարդկանց կենսամակարդակը ով պիտի բարելավի, եթե ոչ պետությունը եւ տնտեսվարողները։ Կիևում նման ծրագրերը արվում է տես մինչև 50-60 մետրանոց բնակարանների տերերին տալիս են մինչև 100 մետր, այսինքն բնակարան, սենյակների քանակը իրենք են ընտրում եւ ռեկոնստրուկցիայի ժամանակ դա շատ կարևոր դեր է խաղում, որովհետեւ մարդիկ անհանգստանում են իրենք որտեղ են ապրելու այդ ռեկոնստրուկցիայի արդյունքում կամ իմջալոց այդ անցումային շրջանն է շատ բարդ, մարդկանց ոչ թե պետք է հյուրանոցներում տեղավորել, այլ դա նաեւ հոգեբանական ազդեցություն ունի, այլ միանգամից առաջարկել ցանկացած շինարարական ընկերություն ունի բնակվում այլ շրջաններում, կարելի է կամ բնակարան առաջարկել այլ տարածքում, կամ ասել սպասեք, հիմա ասենք այդ անցումային շրջանում ժամանակավոր բնակարան տալ, ինչով ասենք թաղամասը ամբողջությամբ ռեկոնստրուկցիայի ենթարկվի եւ Երևանը իրոք նորանա, թարմանա եւ այդ ժամանակ ինձ թվում է եւ երևանցիները գող կլինեն եւ կառուցապատողները։ Այո, եւ ընդ որում մի բան էլ ասեմ, քանի որ Երևանը դառնում է բարձրահարկ, նախկինում խորհրդային միության ժամանակ 7 հարկանի, 9 հարկանի շենքեր էին, առավելագույնը 9, եզակի 14 հարկանի շենքեր կային։ Քանի որ Երևանը կդառնա բարձրահարկ, նախ փողոցները հնարավոր կլինի լայնացնել, Երևանը մասշտաբով կլինի փոքրացնել, կանաչապատման գոտիները հնարավոր կլինի շատացնել։ Բացի այդ էլ սոցիալական ծրագիր կարելի է անել։ Հիմա ենթադրենք այդ շենքի բնակիչը արդեն ունի այդ կապիտալի տիրապետողնա, չէ՞։ Քառակուսի մետրով չափում ես, ենթադրենք 60 քառակուսի բնակարան ունի։ Քաղաքացին ասում է, ես այսուհետ ուզում եմ 100 քառակուսի մետր բնակ տարածություն ունեցող բնակարանում ապրեմ, 60 քառակուսին կոմպենսացվում է իր բնակարանով, 40 քառակուսի տեղը ինքը հիպոթեկային վարկ է ձևակերպում եւ գնում է այդ շենքից։ Ինչքան լուծումների բազմազանություն կա։ Բոլոր տեսակի բազմազանություններից ընտրված է նրանք, որ որևէ մեկի շահը չի օժանդակում, բացի 1-2 հոգու շահի։ Իմջալոց ֆունիկուլյորը պետք կառուցել կամ ֆունիկուլյորներ, որպեսզի մետրոին օգնող փոխադրամիջոց լինի։ Երևանը հարթ չի եւ ասենք այն Սարալանջերին եղած թաղամասերին նոր-նորքնա, Զեյթուննա, ինչու՞ չէ Մոնումենտից, այո։ Մոնումենտի կողմ, ասենք պետք են ֆունիկուլյորներ, Կիևում կա, բոլորը կարող են գալ փորձը։ Ես օրինակ առաջարկեի նաև Հրազդանի կիրճում կառուցվել Դավիթաշենը կապող ֆունիկուլյորներ, որ կամուրջը մի քիչ բեռնաթափվեր։ 1 ժամ մենակ այսօր կամուրջի վրա եմ եղել։ Դավիթաշենից գալիս էի դեպի Կոմիտաս, որ երթևեկեի 1 ժամ քաշեց այդ փոքր հատվածը։ Շատ հարմար տրանսպորտի միջոց է, ինքը համ կբեռնաթափի, համ ասենք կզարգացնի, մետրոն կարծես կանգ է առել Երևանի, նույն ասենք զարգացնել մինչև օդանավակայան, նույն մետրոյի կամ չգիտեմ առանձին տրամվայի գիծ մինչև օդանավակայան։ Երևանը պետք է շնչահեղձ իրավիճակից փրկել, որտեղ կարծես քաղաքը փակվում է։ Մեզ լայնությամբ, օրինակ ամենալայն պրոսպեկտներից մեկը Երևանի Մաշտոցի պողոտան է, էլի նեղ է, սիրելիներ, էլի նեղ է այդ փողոցը, էլ չասած, որ երկրորդական, երրորդական նշանակության փողոցները, ենթադրենք մի զուգահեռ փողոց են վերջերս կառուցել Կոմիտասին զուգահեռ, որ ռայկոմից հնարավոր է միանգամից մտնել Արամ Խաչատրյան, 6 մետր լայնություն ունի ընդամենը, 6 մետր անգամ մի ուղղության սպասարկող գծի համար է փոքր, ուր մնաց երկու կողմանի երթևեկությունը սպասարկելու համար փոքր չլինի։ Թունելներ են պետք տրանսպորտ, ավտոմոբիլային տրանսպորտի համար, որ այդ քաղաքի կենտրոնը հնարավոր լինի, ասենք, Ստորգետնյա անցումներ։ Սա արդեն անցանք Երևանի ընտրություններից առաջ, բայց այդ ամենը պետք է։ Վստահ եմ քո կուսակցության անդամների մեջ արդեն կան նման մասնագետներ, ովքեր կօգնեն այս բոլոր ուղղություններով զարգացնել, որովհետև իրոք այն մարդիկ, ում սիրտը իրոք ցավում է երկրի համար, քաղաքի համար, անելիք ունեն, պարզապես հնարավորություն է պետք տալ դրանց, իսկ այդ հնարավորությունը նաև քաղաքականության միջոցով է։ Այդ վատ լուրեր տարածողները փոքրամասնություն է։ Միգուցե այն մարդիկ, ովքեր դեռ չեն միացել, ժամանակի ընթացքում իրենք էլ միանան եւ հասկանան, որ միասնության մեջ է ապագան, մենք բոլորս կարող ենք իրար համալրել եւ լուրջ հարցեր
լուծել, օգնել մեր երկրին, մեր հայրենակիցներին վերջը ապրել այնպես, ինչպես իրենք ուզում են, հենց իրենց երկրում, այլ ոչ թե փնտրեն, ասենք, լավ կյանք Հայաստանից դուրս։ Եթե թույլ կտաս կարճ ասեմ, մենք ընդհանրապես հռչակել ենք հետևյալ սկզբունքը, որ Հայաստանի Շնորհապետական Կուսակցությունը չի կարող համագործակցել, դաշինք կազմել կամ քաղաքական նույնություն ունենալ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանի եւ նրանց քաղաքական ուժերի եւ նրանց սպասարկող արբանյակ այլ քաղաքական ուժերի հետ, մնացածի համար մեր դռները բաց են։ Դե նորմալ է, նոր ուժեր, նոր մարդկանց պետք է համալրի, միգուցե քաղաքականության մեջ փորձ ունեցող, բայց ոչ մի ուժի հարած մարդիկ էլ լինեն, ովքեր ուզենան անդամակցել։ Շնորհակալ եմ, չէի ուզում շատ երկարացնել մեր շաբաթօրվա եթերը, ուրբաթ չստացվեց, բայց քանի որ սա հասարակ շաբաթօր չէ, նաև մարտի 8-ն է, սկսվում է կանանց միամսյակը, հա, այդպես են ասում Հայաստանում։ Շնորհավոր ենք մեր սիրելի մայրերի, քույրերի։ Ջերմորեն շնորհավորում եմ մեր սիրելի կանանց, մայրերին, տատիկներին, քույրերին եւ աղջիկներին, բոլորին շնորհավորում եմ այս ջերմ գարնանային տոնի կապակցությամբ, մաղթում եմ ձեզ երջանկություն, լինեք սիրված, գնահատված, լինեք բավարարված ձեր կյանքով, ձեր սիրելիներով շրջապատված լինեք եւ ի վերջո տեսնեք այն երկիրը եւ այն քաղաքացուն, որը որ հիացմունք ձեզ կպատճառի։ Ի վերջո բոլոր դժվարին ժամանակներում աշխարհի բոլոր պետությունների զորահրամանատարները, այդ թվում նաեւ հայոց զորահրամանատարները, Գարեգին Նժդեհը, Զորավար Անդրանիկը դիմել են հայ կանանց, որ պատերազմից հետո իմի բերեն եւ հասարակության բեռը իրենց ուսերին տանեն, որտեվ կանայք պատասխան են տալիս ապագայի համար։ Եթե տղամարդիկ պատասխան են տալիս ներկայի համար, ներկան լավն է, վատն է մեր պատասխանատվության դաշտում է, ապա կանայք պատասխան են տալիս ապագայի համար, կանայք դաստիարակում են նոր սերունդ, եւ այդ սերունդն է ապագայում շենացնում այն պետությունները, որոնք որ կան։ Դրա համար բոլոր երկրներն են դիմել, եւ հայ ժողովուրդն է, հրամանատարները դիմել են կանանց, եւ ֆրանսիացիները պատերազմից հետո, եւ գերմանացիները, եւ ամերիկացիները, եւ ճապոնացիները, կանանց դերը խիստ մեծ է։ Այնպես որ ձեզ ամենայն բարիք, լինեք առողջ եւ գնահատված։ Միանում եմ, այնքան լավ ասացիր, որ ես դժվար թե դրանից լավ շնորհավոր եմ։ Ուսամ կուսակցության մեջ կանանց դերը հավասար է կամ նույնիսկ մի քիչ ավել։ Դեռ հավասար չի, ցավոք սրտի, բայց քիչ է պակաս, կեսից բազմաթիվ կանայք կան, նաև քաղաքորհրդում էլ կարող էին լինել, մենք առայժմ այս կազմը ընտրեցինք սիրելիներ օբյեկտիվ պատճառներով, օբյեկտիվ։ Սա ազնվայրի կարգավիճակից ելնելով, որպեսզի խնդիրների առաջ գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին չկանգնեցնենք, բայց էթիկայի հանձնաժողովում առնվազն մենք ներկայացրեցինք երկու կին իրենցից արժեք ներկայացնող, եւ տիկին Ռուզաննա Ասատրյանը եւ տիկին Գրետան, իրենք իրենցով մշակութային մեծ արժեք ներկայացնող եւ Հայաստանի Հանրապետության համար մեծ ավանդ ունեցող անձիկ են, եւ մեր կուսակցության շարքերում էլ կան, մեզ օժանդակող թիմում էլ կար նաև աղջիկներ, ուսանողուհիներ, որոնք կազմակերպեցին այդ ամբողջ process-ը, ամբողջ գործընթացը, գիտաշխատող կանայք, գիտնականներ շատ կան։ Այնպես որ այս առումով Հայաստանի Շնորհապետական Կուսակցությունը շատ գոհ է կանանց ներգրավվածության աստիճանով, բայց մենք ակնկալում ենք էլ ավելի շատ, որովհետև այն կառույցներում, որտեղ որ շատ կանայք են ներգրավված, այդ կառույցները միշտ հաջողում են եւ այդ կառույցներում միշտ ողջախոհությունը հաղթանակ է տանում։ Հուսանք հենց այդպես էլ կլինի, շատ շնորհակալ եմ եւ ամենայն բարիք։ Ամենայն բարիք բոլորին։